Շնորհակալություն 22 երկրորդ ձեր քննարկման ներկայացումը Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում փոփոխություն կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը։ Խոսքը ըստ էության վերաբերում է ապրելի հարստացման քրեականացմանը։ Այս նախագծի ներկայացումը պայմանավորված է ինչպես ՄԱԿ-ի կորուսեի դեմ կոնվենցիայով, այնպես էլ ապրելի հարստացմանը վերաբերող միջազգային առաջադրվողի ուսումնասիրությամբ և այժմ իմպլեմենտացիայով։ Ինչ ենք մենք առաջարկում մասնավորապես։ Այն դեպքում, երբ հանրային ծառայության մասին օրենքով հայտարարելի ներկայացնելու պարտականություն ունեցող սուբյեկտը, իսկ դա բարձրաստիճան պաշտոնատար անձն է, և փոխկապակցված անձին, որոնք ներկայացնում են առանձին հայտարարություններ, համապատասխան ժամանակահատվածում ունեցել են գույքի ավելացում կամ պարտավորությունների նվազում, ընդ որում գույքի տակ մենք հասկանում ենք թե դրամական միջոցները հասկանում ենք, թե արժեթղթերը և այլն, և ունեցել է պարտավորությունների նվազում, որոնք էականում են գերազանցում են նրա օրինական եկամուտները, դա փոխշանատորեն չի հիմնավորվում և չեն ապացուցվել նաև ապրելի հարստացման դեպքում ընկած այլ հանցագործություններ, ապա անձնի պատասխանատվության ենթարկվի ապրելի հարստացման համար։ Ուզում եմ անդրադառնալ մի կարևոր հանգամանքի, որ մենք նախատեսել ենք, որ էական չափ է համարվում 5 միլիոն դրամը գերազանցող շենքը։ Խնդիրը այն է, երբ մեկնաբանությունն այն է, որ ոչ թե 5 միլիոնից ներքևը դա նորմալ է համարվում և որևէ խնդիր չկա և անհրաժեշտություն չկա այդ ամենի հետ կապված ուսումնասիրություն իրականացնել, պարզապես ելնենք գործող իրողություններից և հայտարարելման առկա համակարգից, որ կան եկամուտներ, որոնք օրենքով հայտարարելման ենթակա չեն, և բնականաբար ծախսել իրավական մարմնի ռեսուրսը, պետական ռեսուրսը ստեղծյալ փոշիացնել, կարող են ամեցնել նաև ստեղծյալ կոմիսիայի դեմ պայքարի ներջանկերի փոշիացման և լինել անակցունավետ։ Դա է պատճառը, որ մենք սահմանային որոշակի շեն, որից վերև խոսում ենք ապրելի հարստացման մասին։ Սա առաջին նախագիծը, երկրորդ նախագծով, որպեսզի այս ամենը շրջանառությունը հայտարարել դրել օրինական եկամուտները լինեն ավելի թափանցիկ, առաջարկվում է փոփոխություն կատարել հանրային ծառայության մասին օրենքում, և այս սուբյեկտները օկեմանային ծառայության մասին օրենքով ներկայացնում են հայտարարելի, այսուհետ պարտավոր են իրենց ստացած և հանձնած փոխառությունները, հանձնած կամ ստացած փոխառության դիմաց վճարներ ստանալը կամ հանձնելը, դրամական միջոցները նվիրատվություն ստանալը, շահաբաժիններ ստանալը, ձեռնարկատիրական գործունեությունից եկամուտ ստանալը, գույքով օգտակարելու եկամուտ ստանալը, վարձակալության դիմաց ստացած վարձավճարներ և քաղաքացիական իրավական պայմանագրերում նախատեսված այլ վարձավճարները, որոնք գերազանցում են 2 միլիոն դրամը կատարել անկախնիկ։ Սա հնարավորություն կտա, որպեսզի թափանցիկությունը առավել մեծանա և շրջանառությունը և պաշտոնատար անձի օրինական եկամուտները դառնան ավելի հստակ։ Սա է այս երկու նախագծերի հիմնական դրամականությունը, կարծում եմ հաստատել։ Հավելել նաև պարզապես է, որ նախագիծը երկարատև քննարկում անցել է ինչպես համապատասխան գերակշռություններում, այնպես էլ քննարկվել է կառավարության աշխատակազմի, եթե նախագահի աշխատակազմ։ Հարցեր, հարաբերություն չկա, ընդունված է։